Уважаемый Вячеслав Викторович, уважаемый Владимир Павлович. Հարգելի Վյաչեսլավ Վոլոդին, հարգելի Վլադիմիր Անդրեյչենկո, կոլեգիայի նիստի մասնակիցներ, ողջունում եմ բոլորին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վայաժողովի խորհրդի նիստում։ Շնորհակալություն եմ հայտնում Վլադիմիր Անդրեյչենկո ձեզ եւ մեր Բելարուս գործընկերներին ջերմ ընդունելության եւ վայաժողովի միջոցառումների կազմակերպման համար։ Ողջունում եմ նաեւ կազմակերպության նոր գլխավոր քարտուղար պարոն Տասմա Գամպետովին եւ մաղթում նրան արդյունավետ աշխատանք պատասխանատու պաշտոնում։ Գործընկերներ, գոհունակությամբ նշեմ, որ խորհրդարանական վայաժողովի կողմից շարունակվում են աշխատանքները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործունեության իրավական ապահովման աջակցելու, ազգային խորհրդարանների օրինաստեղծ գործունեության համակարգման վերաբերյալ առաջարկությունների մշակման մասով ուղղված կազմակերպության նպատակների եւ խնդիրների իրականացմանը։ Կարիք չկա թվարկել բոլոր մշակված առաջարկությունները, մոդելային օրենքներն ու հայտարարությունները, որոնք վերաբերվում են ՀԱՊ գործունեության բոլոր բևեռներին։ Կարևոր է նաև հասկանալ, թե որքանով ենք մենք ընկալունակ ընդհանուր խնդիրների նկատմամբ։ Եվ երբ խոսում ենք մեր աշխատանքի դրական փորձի մասին, պետք է հստակ հիշել, որ փոխադարձ հարգանքը, միմյանց շահերի հաշվի առնելու ձգտումը, կոնսենսուսային մոտեցումների մշակումը, բարդ իրավիճակներում դաշնակիցների աջակցությունը կոնկրետ արդյունքների հասնելու համար այն հիմքն է, որի վրա կառուցված է մեր կազմակերպությունը։ Գործընկերներ, խորհրդարանական վայաժողովի խորհրդի նիստը տեղի է ունենում մի ժամանակաշրջանում, երբ կանգնած ենք անվտանգության լուրջ առնալիքների եւ մարտահրավերների արչեւ։ Աշխարը գտնվում է բարդ աշխարհակահաղական իրադարձությունների եւ վերափոխումների խաչմերուկում, որոնք կարող են անդառնալի հետևանքներ ունենալ շատ երկրների համար, եւ հավաքական անվտանգության պատասխանատվության գոտին եւս բացառություն չէ։ Հայտնի է, թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել անցած տարի, եւ այժմ ես կցանկանայի տեղեկատվություն տրամադրել հարավային Կովկասում անվտանգության իրավիճակի մասին։ Իրավիճակը բավականին լարված է։ Չնայած բոլոր պայմանավորվածություններին, Ադրբեջանը շարունակում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը սպառնալու քաղաքականությունը, թեժացնում է իրավիճակը Հայաստանի հետ սահմանին, Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքում։ 5 ամիս Լաչինի միջանցքի ապօրինի կեղծ բնապահպանական արգելափակումից հետո ապրիլի վերջին Ադրբեջանը դիմեց արդեն Լեռնային Ղարաբաղի պաշտոնական շրջափակմանը։ Լաչինի միջանցքում ռուսական խաղապահ զորակազմի պատասխանատվության գոտում հսկի ճանցակետ տեղադրելու Բաքվի որոշումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության եւ այս տարվա փետրվարին ՄԱԿ-ի միջազգային դատարանի իրավաբանորեն պարտադիր ուժ ունեցող որոշման կոպիտ խախտում է։ Գրեթե կես տարի Լեռնային Ղարաբաղի 120,000 հայեր ապրում են լիակատար շրջափակման, առաջին անհրաժեշտության ապրանքների, դեղորայքի սուր դեֆիցիտի պայմաններում։ Ադրբեջանի իշխանությունները ժամանակ առ ժամանակ սահմանափակում են Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաների տեղաշարժը եւ միջանցքով հիվանդների տեղափոխումը։ Վերոնշյալի համատեքստում մեզ համար կարևոր են դաշնակիցների եւ գործընկերների կողմից իրական հասցեական հայտարարություններն ու քայլերը։ Եռակողմ հայտարարության պայմանավորվածություններին համապատասխան Լաչինի միջանցքի գործարկման ռեժիմի վերականգնման եւ միջազգային իրավունքի սկզբունքների համաձայն անվտանգության եւ անօրինական գործողություններից պաշտպանվածության պայմաններում Լեռնային Ղարաբաղի կյանքը կարգավորելու նպատակով։ Գործընկերներ, մենք հետևում ենք Ադրբեջանի կողմից հայկական հարուստ մշակույթը ոչնչացնելու եւ հայկական ինքնության հետքերը ջնջելու փորձերին։ Կարևոր է նշել, որ ՄԱԿ-ի միջազգային դատարանը նաեւ հաստատել է հայերի իրավունքներին անդառնալի վնաս հասցնելու սպառնալիքի առկայությունը ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի շրջանակում։ Բաքուն մինչ օրս հրաժարվում է վերադարձնել հայ ռազմագերիներին եւ պատանդ պահվող քաղաքացիական անձանց, դրանց դեմ շինծու դատավարություններ անցկացնելով։ Գործընկերներ, անդառնամ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Մենք բազմիցս հայտարարել ենք խաղաղության պայմանագիր կնքելու եւ տարածքային ամբողջականությունը փոխադարձաբար ճանաչելու Հայաստանի պատրաստակամության մասին։ Ադրբեջանը սակայն շարունակում է ագրեսիվ դիրքորոշում իրականացնել։ Օրեր առաջ Ադրբեջանի զինված ուժերը հերթական անգամ ականանետների եւ հրետանու կիրառմամբ կրակ են բացել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ուղությամբ, ինչի հետևանքով կան զոհեր եւ վիրավորներ։ Իրավիճակի նման զարգացումը ապացուցում է, որ ադրբեջանական կողմի հրահրած համակարգված սադրանքները միտված են խաթարելու բանակցային ակտիվ գործընթացները Հայաստանի վրա ճնշում գործադրելու նպատակով։ Նման բան տեղի ունեցավ նաեւ երեկ։
Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի կողմից վերջին 3 տարիների ընթացքում իրականացված սողացող ռազմական օկուպացիայի մարտավարության եւ լայնածավալ ռազմական գործողությունների հետևանքով ապօրինաբար օկուպացվել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի շուրջ 150 քառակուսի կիլոմետր, որը հապկի պատասխանատվության գոտի է։ Мы сожалеем, что в нашей организации так и нет общей оценки факта агрессии. Ցավում ենք, որ մեր կազմակերպությունում այդպես էլ չկա ընդհանուր գնահատական Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիայի փաստին, որ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքում պահպանվում է ներխուժած ադրբեջանական զինված ուժերի հակաիրավական ներկայությունը։ Ադրբեջանի հետ սահմանին հապ դիտորդական առաքելության համատեքստում ընդգծվել է, որ որպեսի առաքելությունը արդյունավետ լինի երկրի եւ ամբողջ տարածաշրջանի համար, անհրաժեշտ է հստակեցնել ՀԱՊ պատասխանատվության գոտին։ Տարակուսելի է գործընկերների դիրքորոշումների անորոշությունը, երբ կան ագրեսիայի եւ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանների խախտումների անհերքելի փաստեր։ Մեր նախորդ հանդիպման ժամանակ ես գործընկերներին զգուշացրել էի Ադրբեջանի վարած քաղաքականության ապակայունացնող հեռանկարների մասին։ Բաքուն արհամարանք է դրսևորում միջազգային գործընկերների նկատմամբ, որոնց ներկայությամբ եւ միջնորդությամբ պաշտոնական Բաքուն ճանաչել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ պարտավորություններ ստանձնել նաև Ալմատայի հռչակագրի հիման վրա Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության միջև սահմանազատման հարցում։ Հարգելի գործընկերներ, տարածաշրջանում խաղաղության հաստատումն այն նպատակն է, որը հետապնդում է Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ տարածաշրջանի կայուն խաղաղության, անվտանգության եւ կայուն զարգացման հիմքը կարող է լինել միայն բաց եւ կառուցողական երկխոսությունը։ Անցած տարվանից Հայաստանն ու Թուրքիան սկսել են հարաբերությունների կարգավորման գործընթաց, որի շրջանակում որոշակի պայմանավորվածություններ են ձեռք բերվել, սակայն դեռևս շոշափելի արդյունքներ չկան եւ դեռ շատ հարցեր մնում են չլուծված։ Մենք կարծում ենք, որ կարգավորման գործընթացը պետք է լինի առանց նախապայմանների։ Ավարտելով ելույթս ցանկանում եմ եւս մեկ անգամ շեշտել դիվանագիտական ջանքեր գործադրելու կարեւորությունը։ Կոչ եմ անում այս դահլիճում ներկա տարածաշրջանի խաղաղությամբ եւ կայունությամբ հետաքրքրված բոլոր գործընկերներին, որոնք սերտ հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ, գործուն քայլեր ձեռնարկել միջազգային իրավունքի խախտումները վերացնելու եւ ուժի կիրառումը բացառելու ուղղությամբ։ Այս բոլոր մարտահրավերները հապ կանթամ բոլոր պետություններից պահանջում են առկա հարցերը լուծել կազմակերպության ամբողջ գործիքակազմի կիրառման միջոցով եւ ամենակարևորը հստակ դիրքորոշումներ հայտնել դրանց վերաբերյալ առանց կանխակալ քաղաքական նախասիրությունների եւ առաջնահերթությունների։ Եթե մենք չկարողանանք միասին դա անել, վաղ նման մարտահրավերներ կարող են առաջանալ հապ կանթամներից յուրաքանչյուրի համար։ Տարածաշրջանի խաղաղ զարգացումը այլընտրանք չունի։ Շնորհակալություն ուշադրության համար։ Միջնորդ հարավի ռեգիոնը не имеет альтернативы. Спасибо большое за внимание.